Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Սասնաց Ռեր խմբի 10 անդամների գործով դատական նիստն է ընթանում, այսօր ցուցմունք է տվել դուժող ոստիկաններից մեկը, նա հայտարարել է, որ ՊՊՑ գնդի գրավման օրերին Արմեն Բիլյանը ցանկացել է կրակել իր վրա, սակայն նրան թույլ չի տվել Պավլիկ Մանուկյանը։ Այս ցուցմունքներից հետո վիճաբանություն է սկսվել։ Իսկ ձեր նկատմամբ բռնություն գործադրվել այդ 7 օրերի ընթացքում։ Ինձ չեն խփել, չեն ծեծել։ Եղել է դեպք, որ Բիլյանը Արմենը փորձել է կրակել վրես, Պավել Մանուկյանը չի թույլ տվել։ Ինչ անել, թույլ չի տվել։ Հա, փորձել է Բիլյանը կրակել, Մանուկյանը Պավել Մանուկյանը թույլ չի տվել։ Կրկնելու բան չկա, ուշադր եղեք, լսեք։ Լսեք, խոսում եք անտեղ։ Դուք նշեցիք, որ ինչ-որ Արմենը Բիլյան ձեր նկատմամբ ինչ-որ գործողություն է ցանկացել անել։ Ինչու այդ մասին նա այն ժամանակ չեք նշել։ Այդ ժամանակի նկատուն եք նախաքննության։ Այո։ Չեմ գտնվել այն հոգեվիճակ մեջ, չեմ հիշել, չեմ նշել։ Իսկ այդ հոգեվիճակը ինչով է պայմանավորված, ուսիկանով։ Միանշանակ պատանդ մնալու վերաբերյալ իմ ազատությունը սահմանափակվելու, ճնշումների ենթարկվելու հետ կապված։ Այն ժամանակ ավելի թարմ էր, այն ժամանակ ճնշումները ձեր իսկ ձեզ ավելի թարմ էր, այդ ժամանակ ինչ չէիք ասում այդ մասին։ Հարցը հանգում է կրկնվող է, պատասխանեց, չեմ իսկ չեմ իսկ չեմ, այլ հարց ունեք։ Չունեմ։ Միլյան հարց։ Մաթևոսյան, այ դուք ասում եք Մանուկը, Պավլիկը Մանուկյան չի թողել, դուք ինչ էիք անում, որ ես էլ ուզում էի իբրև ձեր վրա կրակեի, կարա՞ք ասեք։ Այո։ Ինչ էիք անում դուք։ Այնտեղ նշվեց, որ ուզում են մեքենաները այրեն, մեր սեփական մեքենաները։ Ո՞վ այրի։ Ձեր կողմից։ Ո՞վ, կոնկրետ։ Ես։ Ոչ, դուք չէ, ձեր զինված խմբի անդամները։ Ես էլ դու էլ ինչ մեքենան ասեցի Պավել Մանուկյանի, տանենք ավտոպարկ, մի գնացեք մեր մեքենաները, մենք ինչ մեղք ունենք, որ ձեր գործողությունների հետ կապված պետքա մենք վնաս կրենք։ Հա, ես կոտրել եմ Դավիթի մեքենայի ապակին, որպեսի փակեր դռները, իր մեքենան էլ տեղաշարժեի, դուք էլ բարկացաք եւ ասենքը պահեցիք վրես և ուզում եք կրակեք, Պավել Մանուկյան ցույց տվեց։ Խոսքը ձեր անձնական օգտագործման։ Այո, մեր անձնական օգտագործման։ Մեր անձնական օգտագործման։ Դու Դավիթի մեքենայի ապակին խփեցի դիտավորությամբ, ջարդեցի, ձեռքդ էլ ահագին վնասեցի, Դավիթն էլ ինձ տեսելա, սրիկայի նման խապելես, որ դու չես եղել։ Նման բան չեղես, սուտ ես խոսում դու։ Բիլյան, դուք եք խոսում։ Ուտեղ էլ ուզում էր հերոսանայր Օսիպյանն ու Եղեզարյան Վարդանը բազմիցս նշել են, որ վեր ենք տեղը։ Բիլյան, դատողություն է հայտարարում ձեր վարկագծի համար, կհեռացվեք դատական իստերի դահլիճից, բավականին երկար ժամանակ… Դուք եք խոսում, բոլա էլի։ Դուժով, դատարանը ձեզ նկատողություն է հայտարարում ձեր պահվածքի համար, թույլ չտաք ձեր բարձր տոնով որևէ մեկի հետ խոսել։ Ներեղություն։ Հատուկ քնչական ծառայությունն ավարտել է Հայաստանի նախկին փոխոստիկանապետ, ոստիկանության զորքերի նախկին հրամանատար Լևոն Երանոսյանի վերաբերյալ քրեական գործը և նյութերը ուղարկել է կողմերին ծանոթացման։ Երանոսյանը մեղադրվում է հեղափոխության օրերին ոստիկանության կողմից հատուկ միջոցներ կիրառելու ժամանակ պաշտոնեական լիազորություններն անցնելու համար, նա մեղադրանքը չի ընդունել։ Գործի նյութերը ստացել են նաև տուժողները, փաստաբան Արա Ղարագյոզյանը տուժողներից մեկի ներկայացուցիչն է, նա գոհ է նախաքննությունից։ Ինչպես գիտեք, բազմաթիվ քաղաքացիներ եւ լրագրողներ մարմնական վնասվածքներ են ստացել, տուժողների թիվը հասնում է մոտ 20 կամ ավել տուժող, քանի որ դեռ լիարժեք չեմ ծանոթացել քրեական գործին, շատ մանրամասներ են, չեմ կարող ներկայացնել, բայց ամեն դեպքում դա դրական եմ համարում, ի վերջո հույսի չունեի, որ այս գործը ի վերջո ավարտին կհասնի, հաշվի առնելով, ինչպես գիտեք, 2016 թվականին է դա եղավ, բայց քանի որ իշխանությունը փոխվել եւ նոր Հայաստանում եւ շատ ուրախ եմ, որ նման ընթացք եղավ եւ շատ հույսով եմ, որ գլխավոր դախազություն է մեղադրական եզրակացությունը կհաստատի եւ գործը կուղարկի դատարան։ Ըստ
պետության կարող ենք ասել, որ գոհ եք նախաքրքրվում։ Այո։ Ինչ աշխատանքներ են կատարվում։ Հատուկ քնճական ծառայությունը բավականին ծավալուն աշխատանք է իրականացրել, այդ օրերի բոլոր հավաքի մասնագետներին հարցակներ է, դժողները ներգրաված, որ մարմնական վնասվածքներ ստացել, նույնիսկ իշքան չեմ սխալվում, նաև երկու լրագրող օպերատոր կա գալա լրատվական կայքից, որ Արցախի փողոցում կիրառվեց հատուկ միջոց, դրանից մարմնական վնասվածքներ ստացել, ի վերջո կարևոր է նաև այս դժողների փոխադուցման իրավունքի վերականգնումը, քանի որ, ինչպես գիտեք, այս քրեական գործով նաև կա դուժող, որտեղ մինչև հիմա ձեռնափայտով է քայլում, այո, այս գործով է ներգրաված, իմ պաշտպանյալն էլ ամբողջ ոտքը բեկորային վնասվածքներ է ստացել, մինչև հիմա այդ բեկորները իմ վստահորդի ոտքերի մեջ են, շատ դեպքերում բժիշկները չեն խորհուրդ տալիս այդ բեկորները հանել, քանի որ հնարավոր է կյանքին վտանգ սպառնալ, ի վերջո այս հադուկ միջոցները կիրառող անձինք պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության, որ ու երբևիցե խաղաղահավաքների ժամանակ նման անթույլատրելի արարքներ, երբ որ հավաքի մասնագետների վրա է նետվում, կոնկրետ միջազգային պարտավորություն կա, եվրոպական տատանը նախատեպել ունի, որ նման ձևով հադուկ միջոցներ ընդամենը չի կարի կիրառել։ Ազգային անվտանգության ծառայությունը թույլատրել է Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբորը Ալեքսանդր Սարգսյանին որոշակի ժամանակով հեռանալ Հայաստանից։ Այդ մասին Ազատությանը փոխանցել է ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնի պետ Սամսոն Գալստյանը։ Գալստյանը չի մանրամասնել, թե Հայաստանը լքելու ինչ անհրաժեշտություն ուներ Ալեքսանդր Սարգսյանը, նա նաև չի մանրամասնել, թե երբ և ինչ ժամանակով է Հայաստանի երրորդ նախագահի եղբայրը հեռացել Հայաստանից, միայն նշել է որոշակի ժամանակով։ Ալեքսանդր Սարգսյանը մեղադրվում է խարդախության համար, որը առնչվում է դեռ ամռանը Սարգսյանների տանը խուզարկությամբ հայտնաբերված Մարտիրոս Սարյանի գծանկարների գործի։ Ազգային ժողովն այսօր գիտություն ընդունեց դեկտեմբերի 9-ի արտահերթ ընտրությունների վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի հաղորդումը։ Իր եզրափակիչ խոսքում ԿՀ ղեկավար Տիգրան Մկուչյանը հայտարարեց, այս ընտրությունները լիարժեք կարելի է անվանել ազատ, արդար և թափանցիկ։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն էլ քաղաքական ուժերին հրավիրեց միասնական ջանքերով ընտրական բարեփոխումների մշակման փուլ սկսել։ Մի փոքրիկ նաև նախաբան պիտի անեմ, որը կարելի է ավանդույթները շարունակելով վերնագրել օդի և ընտրությունների մասին, մոտավորապես ես ոչով մի բան։ Ինչի օդի, որովհետև մենք մեր առօրյայում, չգիտեմ, արթնանալիս քնած ժամանակ իհարկե չենք նկատում, երբ որ շնչում ենք, հա, և իհարկե մենք չենք կարևորում թթվածնի առկայություն անընդհատ, բայց դա, ինչպես և այլ երևույթների, ջրի, սնունդի, մյուսի հետ միասին, այն հանգուցային, առանցքային բաներից է, որ մեր օրգանիզմի կենսագործունեության համար, բնական գործունեությանը հնարավորություն է տալիս, հա։ Եվ ինչի է զուգահեռ ընտրությունների հետ, որովհետև ընտրություններն են այն հիմքը, այն հիմնական պայմանը, որով ժողովրդավարություն կոչված համակարգը, մեխանիզմը, այդ ատամնանիվների ամբողջությունը կարող է ընդհանրապես գոյություն ունենալ։ Եթե մենք մեր սահմանության մեջ գրել ենք, որ Հայաստանը ժողովրդավարական, իրավական պետություն է, Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին և ժողովրդի իշխանությունը իրացնում է ընտրությունների միջոցով, մենք պարտավոր ենք սրբորեն հետևել այս կանոնին, որովհետև ամբողջ սահմանադրությունը և իրավական կարգավորումների ողջ համակարգը մեր համատեղ կյանքի պայմանները, մեր հարաբերությունների պայմանները խարսխված են հենց այս կոնցեպտի վրա։ Նաև ուզում եմ անդրադառնալ ընտրական օրենսգրքի թեմային, զանազան դրվագներով հղումներ են արվել ընտրական օրենսդրության անկատարությանը, ինչպես նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովների կամ այլ ընտրական ինստիտուտների անկատարությանը և ձախողումների մեջ, հա, մեղադրանքներ են հնչեցվել, իհարկե այդ ամեն ինչը դեր ունեն, և իհարկե առանցքային էր քաղաքական կամքը, որ այս պահին դրսևորվել է, բայց նորից ընտրական ինստիտուտները ևս ունեն կատարելագործման կարիք, և ես ուզում եմ օգտվեմ առիթից և քաղաքական ուժերին հրավիրեմ ընտրական բարեփոխումների մշակման
փուլ սկսելու միասնական ջանքերով եւ ուզում եմ միանգամից հայտարարել, որ մենք չունենք այդ թվում եւ սահմանադրական սահմանափակումներ եւ խոչընդոտներ, այսինքն գործողում ենք, բայց եթե մենք միասին պայմանավորվենք, կարող ենք նաեւ ավելի արմատական փոփոխություններ մշակել եւ իրականացնել։ Ահա այս հրավերը հնչեցնելու համար ես մտեցա ամբիոնին, շնորհակալ եմ։ Անպայմանորեն մասնակցելու ենք, որտեղ ընդրականորեն գիրքը շատ արագ փոփոխության կարիք ունի եւ շատ հիմնավոր ֆունդամենտալ փոփոխության կարիք ունի։ Ասեմ, որ ես հունվարի վերջին շրջանառության մեջ եմ դրել ընդրական օրենսգրքի փոփոխություն, ես հիմա այդ իմ առաջարկը կսարեցնեմ, ինչու, որովհետև իմ ներկայացրած փոփոխությունը ընդամենը մեկ խնդիր էր լուծում, այսինքն հանել տարածքային ընտրացուցակները, ռեյտինգային ընտրակարգը եւ անցնել 100%-անոց համամասնական ընտրակարգի, որտեղ ես դա համարում եմ ընտրությունները ապակհաղաքականացնելու ամենավտանգավոր ընտրակարգերից մեկը, ինչը ներդրվեց նախորդ իշխանության ժամանակ, որպիսի կարողանան թաղային հեղինակություններով ապահովել առավելագույն ձայն իշխող կուսակցությանը, բայց ես կարծում եմ, որ ընտրական օրենսգիրքը շատ ավելի լայն փոփոխությունների եւ կարգավորումների կարիք ունի։ Առաջինը արդեն ասեցի, պարտադիր ռեյտինգային ընտրակարգի հանումը, երկրորդը պետք է քննարկել նաեւ կուսակցությունների եւ դաշինքների անցողիկ շեմը, եւ որը հնարավորություն կտա նորաստեղծ կուսակցություններին ունենալ հնարավորություն, շանս ներկայացված լինելու խորհրդարանում։ Որոշակի նվազեցման կարելի է գնալ, բայց դա դեռևս խմբակցությունում պիտի քննարկվի։ Որպես լրագրող ես կարծում եմ, պիտի օրենքով ամրագրվի հերուստադեբատների իմպերատիվ ամրագրումը, պարտադիր պիտի լինի։ Մենք ցավոք սրտի տարիներ շարունակ տեսել ենք, որ քաղաքական ուժերը կամ գործիչները հրաժարվում են դեբատներից, որովհետև իրենք այլ գործիքներ են ունեցել ընտրողի քվեն շահելու համար։ Նաև առաջին դեպքերի մակարդակով։ Նաև անպայմանորեն նաև առաջի դեմքերի մակարդակով, առաջի երյակների մակարդակով դեբատները շատ ավելի լայն հանրային լսարան են ապահովում, եւ այստեղ ընտրողի համար կողմնորոշումը, եթե կողմնորոշումը չի լինելու ձայնով քվե գնելը, իր ձայնը վաճառել, իսկ ես հույս ունեմ, որ այլևս մենք փակել ենք մեր երկրում ընտրակեղծարարության այդ գոնե այդ էջը, հանրային դեբատները պարտադիր իմպերատիվ օրենքով ամրագրելը, կարծում եմ, պիտի այդպես լինի։ Մենք բավականաչափ ժամանակ ունենք միջև հաջորդ ընտրությունները, իսկապես գոնե մեկ անգամ ունենալու այնպիսի ընտրական օրենսգիրք, որը չի թողի սողանցքներ, որովհետև ան հույս դնել, որ ինչքան էլ երկրում քաղաքական մթնոլորտ է փոխվել, չի լինի պաշտոնյա, որը այդուհանդերձ չի մտածի իշխող ընտրական օրենսգրքի գիրքը շրջանցելով իշխող քաղաքական ուժի շահը սպասարկելուն, ես այդ հեքիաթներին չեմ հավատում։ Զինծառայություն չանցած եւ մինչեւ 2019-ի մարտի 1-ը 27 տարին լրացած անձին կարող են սահմանված կարգով վճարում կատարել եւ քրեական հետապնդումից ազատվելով վերադառնալ Հայաստան։ Ազգային ժողովն այսօր երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց Լուսավոր Հայաստան խմբակցության առաջարկած օրինագիծը, որով առաջարկվում էր երկարաձգել արդեն գործող օրենքի ժամկետը։ Նախքան նախագծի ընդունումը, օրենքով սահմանված կարգով վճարում կարող էին կատարել եւ Հայաստան վերադառնալ մինչեւ 2017 թվականի դեկտեմբերի 1-ը 27 տարին լրացած զինծառայություն չանցած անձինք։ Նախագծին կողմ քվեարկեցին դահլիճում ներկա բոլոր 122 պատգամավորները։ Մենք ունենք շատ մեծ փյուրք եւ սա լուրջ խնդիր է, քանի որ մեր մոտ օրենքով անկախ նրանից դու քանի տարեկանում ես դուրս եկել Հայաստանից, այսինքն ծնողները գնացել են շատ փոքր տարիքում երեխաներին տանելով, եւ այդ բոլոր քաղաքացիները հիմա քրեական հետապնդման մեջ են։ 11000 մոտ քաղաքացի, 10940 եթե լինենք ավելի կոնկրետ, քաղաքացի հենց հիմա գտնվում են քրեական հետախուզման մեջ զինվորական ծառայությունից խուսափելու համար։ Եվ պետք է այս քաղաքացիներին հնարավորություն տրվի վերադառնալ հայրենիք։ Եվ այս օրենքի սկզբանը միտված է եղել դրան, եւ տարեստարի ընդհատ փոփոխվում է ժամկետը, թե երբ 27 տարին լրացած այլևս զինապարտ չհանդիսացող քաղաքացիներին պետք է այդ հնարավորությունը տալ։ Մեր այս առաջարկով երկարաձգվեց այդ ժամկետը, եւ մինչեւ այս տարվա մարտի 1-ը բոլոր այն քաղաքացիներ, ովքեր դարձել են 27 տարեկան ու փաստորեն այլևս զինապարտ չեն, կարող են վերադառնալ հայրենիք, վճարել ամեն բաց թողած զորակոչի համար 200 000 դրամ գումար եւ արդեն ազատ ելումուտ ունենալ Հայաստան, բնակվել Հայաստանում, ինչը ավելի խրախուսելի է բնականաբար, եւ ապրեն Հայաստան։ Մոտ 3 միլիոն 600 000 դրամ է անում գումարային։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։
Հարավային Կորեայի մամուլը եւ կորեական հարցերով մասնագիտացված ամերիկյան հետազոտական երկու կազմակերպություններ ահազանգում են, որ Հյուսիսային Կորեան վերսկսել է հրթիռային կայանի կառուցման աշխատանքները։ Այս լուրերից հետո ԱՄՆ-ի նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնը ասել է, թե Հյուսիսային Կորեայի միջուկային ծրագրերի շարունակման դեպքում ԱՄՆ-ն կխստացնի պատժամիջոցները Փենյանի հանդեպ։ Ամերիկացի պաշտոնյաներից մեկը, ում անունը չի նշվում, Ռոյթերսին ասել է, չնայած այդ հաղորդումները հավաստի են թվում, այնուամենայնիվ դրանք այն աստիճանի անհանգստացնող չեն, ենթադրելու, որ 2017 թվականից կանգնեցված հրթիռային փորձարկումները Փենյանը վերսկսում է։ Հիշեցնեմ, փետրվարի 28-ին Վիետնամում տեղի ունեցավ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփի եւ Հյուսիսային Կորեայի ղեկավար Կիմ Չեն Ընի երկրորդ գագաթաժողովը։ Կողմերը բաժանվեցին առանց կոնկրետ համաձայնությունների։ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը արձագանքել է ներկայացուցիչների տան դատական հարցերով հանձնաժողովի նախաձեռնությանը, որը 81 անհատների եւ կազմակերպությունների հարցումներ է ուղարկել ամերիկյան ընտրություններին Ռուսաստանի միջամտության, կոռուպցիայի արդարադատության կայացմանը խոչընդոտելու կասկածները հետաքննելու համար։ Դեմոկրատների այս նոր նախաձեռնության մասին Դոնալդ Թրամփն ասել է. There was no anything and they want to do that instead of getting legislation. Վհուկների որսը շարունակվում է։ Փաստն այն է, որ 81 նամակ ունենք։ Դավադրություն չկա, դա խափեություն է, ոչինչ չկա։ Օրենքներ ընդունելու փոխարեն նրանք դրանով են զբաղվում։ 81 մարդիկ եւ կազմակերպություններ նամակներ են ստացել, դա խայտառակություն է, խայտառակություն է մեր երկրի համար։ Նոր հետաքննություն սկսելու դեմոկրատների նախաձեռնության մասին Թրամփն ասել է, թե մարդիկ հասկանում են, որ դա ամոթ է եւ ասում են, որ դա նախագահական հետապնդում է։ Աֆղանստանի Ջալալաբադ քաղաքում այսօր հարձակում է իրականացվել շինարարական ընկերության վրա։ Երկու ինքնասպանահաբեկիչների իրականացած պայթյունների եւ զինյալների կրակոցներից շինարարական կազմակերպության 16 աշխատակիցներ են զոհվել, այդ թվում նաեւ այդ կազմակերպության անվտանգության աշխատակիցներ։ Հարձակվող խմբից 5 գրոհային է սպանվել։ Օրլեանում անցկացվել է ավանդական դիմակահանդեսը Մադի Գրասը կամ Չաղ երեքշաբթին դիմակահանդեսի վերջին օրն է, երբ դրան մասնակցողները նաև հակնվում եւ զուգվում են տների պատժգամբներից նետված զգեստներով եւ իրերով։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, թարգնորություններով եթերում կլինենք 15:00-ին մինչ այդ ժամը։